Իմ կյանքի ռիթմը չափազանց ակտիվ եւ հագեցած է։ Իսկ ՎՏԲ Հայաստան Բանկի Mastercard վճարային քարտը իրական հնարավորություն է ընձեռում քայլելու այդ ռիթմին համընթաց աշխարհի ցանկացած կետում։ Գնումների դիմաց վճարեք ՎՏԲ Հայաստան Բանկի Mastercard վճարային քարտերով Հայաստանի եւ արտերկրի բոլոր առևտրի եւ սպասարկման կետերում։ Կուտակեք բոնուսային միավորներ եւ ստացեք հնարավորություն շահելու ավտոմեքենա։ ՎՏԲ Հայաստան Բանկ։ Մեզ հետ հարմար է։